Նորություններքան դերեն գյուղի արամի արձավ, նշանի անում նա շոշավվան, ասում են ուզում այդ վաղոն ծուզմունք տա։ Ես թուղթը, որ ներս եկա, ստեղ ընկած էր, երևի արփի գրպանից անկել։ Այդ ինչա։ Ես մեր տունն է եղել, ես տեղ ամենե երջանիկ մարդում եմ։ Ռուբեն, ինչ ա եղել։ Մտա սենյակ, անկողնուց ընկել էր, տարամ իրա հատարան։ Երեք նամակ Բելլայից, այսօր, Armenia TV-ի եթերում։